2009 թվականի համեմատությամբ գործազրկության մակարդակը Շիրակի մարզում նվազել է։ Դրա պատճառներից մեկը երիտասարդներին գրկվածությունը տարբեր ծրագրերում, ասում է Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի ղեկավար Ամալի Ադամյանը։ Նախորդ տարվա համեմատ մեր մոտ նվազել է գործազրկությունը, շուրջ 2200 մարդով նվազել է, և աշխատանք փնտրող քաղաքացիների թվականակը հիմնականում անցնող տարվա ընթացքում իրականացված վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրի շնորհիվ շուրջ 700 աշխատանք փնտրողներ ընդգրկվել են այդ ծրագրում։ Առանձնահատուկ ուշադրության են արժանացել հատկապես աշխատանքները խոցելի խմբերին աշխատանքի վերցնելու դեպքում, և մենք այստեղ 10 հաշմանդամի տեղավորել ենք աշխատանքի, հիմնական աշխատանքի, և նրանց համար տարվա ընթացքում կփոխադրենք գործատուներին աշխատավարձի 50%-ը։ 2010 թվականին իրականացված աշխատանքի տոնավաճառը 33 գործատուների մասնակցությամբ բավականին արդյունավետ եղավ, դրացվեցին շուրջ 80 թափուր աշխատատեղեր, ասում է Տիկին Ադամյանը։ Կարելի ասել շուկան ընդգրկվում է ավելի սպասարկման ոլորտի ձեռնարկություններով, և այդ պատճառով էլ հիմնականում պահանջը դրանց վերաբերյալ է եղել։ Ինչպես նախորդ տարի, այս տարի ևս մարզում ամենամեծը բժիշկների պահանջարկն է շարունակում մնալ։ Ունենք բժիշկների թափուր աշխատատեղեր, սրանք են, և հիմնականում մի քանի մասնագիտությունների գծով, որ հիմա ընթանում է մեր մոտ մասնագիտական ուսուցման դասընթացներ և կահույքակուրսների, և ուրեմն ծաղիկների, դիզայների։ Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի վերջին տվյալներով Շիրակի մարզում 12,000 աշխատանք փնտրող քաղաքացիներ կան, որոնցից 9,878-ը Գյումրիում, իսկ գործազրկի կարգավիճակ ունեն նրանցից 11,296-ը։ Գյումրի, Վան Հարուստաստուդիա, Արմենիա հեռուստաընկերության համար։